Հարգելի գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք, շատ շնորհակալ եմ մեր այս քննարկման նկատմամբ ձեր հետաքրքրության համար, այստեղ ներկա լինելու համար։ Գիտեմ, որ միաժամանակ մի քանի ուղղությամբ է քննարկումը ընթանում եւ ինձ համար շատ ուրախալի է, որ այսքան ներկայացական խումբ ունենք այստեղ։ Մենք այսօր խոսելու ենք ազգ բանակ հայեցակարգի եւ դրա շուրջ մեր ջանքերը համադրելու, համախմբելու մասին, եւ ես կուզեմ սկսել ելույթս մի քիչ ավելի լայն, ավելի միգուցե հայեցակարգային քննարկմամբ ձեր հետ, թե ինչ է ազգ բանակը, ինչ է առասարակ բանակը մեր համար, մեր ժողովրդի համար, մեր երկրի համար, հաշվի առնելով մեր առանձնահատկությունները։ Մեր ժողովուրդն եկել է դարերի խորքից եւ պետականության կորստի ցավը սրտներումս դարեր շարունակ երազել ենք մեր ազգային պետության մասին, մեր ինքնության, գաղափարների, հավատքի, լեզվի, մշակույթի, ավանդույթների համար նոր օրան գտնելու մասին։ Մենք անկախություն ենք փնտրել պարակտված մեր իշխանական տների հեռավոր լույսերում, անկախություն ենք երազել եւ երկել Օսմանյան կայսրության ճիրաններում սեղմված, նույնիսկ հայոց ցեղասպանության ամենադաժան օրերին, անկախության մասին ենք երազել եւ խոսել ստալինյան բռնատիրության դաժանագույն տարիներին, եւ երբ անկախությունը թակեց մեր դուռը, մեզ մի պահ տված, որ դա իվերուս տված մի շնոր է, որի համար մեր սերունդները պայքարել են, իսկ մենք եկել ենք վայելելու եւ ստանալու այդ անկախության եւ պետականության բերքը։ Բայց այդպես չի լինում։ Ցավոք թե բարեբախտաբար անկախությունը դա միշտ քնություն է, հասունության, անznազողության, հետևողական աշխատանքի քնություն, եւ դարեր շարունակ պետականությունից զրկված, բայց հազարանակների պատմություն ունեցող ժողովրդի համար դա նաեւ ազգային ինքնությունը պետական ինստիտուտներին հարմարեցնելու քնություն է, արդյոք ի վիճակի ենք լինելու դա անելու։ Ես դժվարանում եմ ասել, թե ինչպիսին կլիներ մեր Հայաստանը, եթե մեր անկախությունը գարմենակ առանց նորօրյա հերոսամարտի։ Դժվարանում եմ ասել, թե ինչպիսին կլիներ Հայաստանը, եթե կյանքը չպարտադրեր մեզ հասունացում, արագ հասունացում եւ ինքնուրույն որոշումներ կայացնելու խիզախություն։ Դժվարանում եմ ասել, թե ինչպիսի պետություն կլինեինք մենք, եթե հակառակորդը չզգոնացներ մեզ, պարտադրելով պատասխանատվություն ստանձնել մեր ամեն խոսքի եւ ամեն գործի, ամեն քայլի համար։ Շատ հնարավոր է, որ մենք այս պահին լինեինք մի քիչ ավելի ապահով, մի քիչ ավելի բարեկեցիկ, մի քիչ ավելի հանգիստ մեր վաղվա օրվա համար, անհոգ եւ անհոգս, բայց երևի թե նաեւ ավելի երազկոտ եւ միգուցե նաեւ մանկամիտ։ Բայց մեզ բաժին ընկավ արագ ինքնուրույնանալու, արագ հասունանալու, արագ լրջանալու վիճակը, ինչպես կյանքը արագ մեծացնում եւ հասունացնում է դժվար պայմաններում մեծացող երեխային։ Ինչպես ասել է մեծ գերմանացի փիլիսոփա Ֆրիդրիխ Նիցշեն, այն ամենն, ինչ չի սպանում մեզ, դարձնում է ավելի ամուր, ավելի ուժեղ։ Հայաստանի Հանրապետությունն անկախությունը ցան առաջի օրվանից կենաց մաուկրիկ վարեց իր գոյության իրավունքի համար։ Ով դեռ շարունակում է համարել կամ մտածել, որ կար կամ այսօր կա անվտանգ Հայաստան կամ այդպիսի Հայաստանի հնարավորություն առանց Արցախի անվտանգության ապահովման, ով համարում է, որ կա Հայաստանի անվտանգություն եւ Արցախի անվտանգություն իրարից անջատ, ովքեր շարունակում են մտածել, որ կա Հայաստանի Հանրապետության պետական սահման եւ Արցախյան շփման գիծ, նա ուղղակի որևէ բան չի հասկանում, ոչ մեր աշխարհագրությունից, ոչ էլ աշխարհակաղակականությունից։ Ինչ է մեզ համար Հայաստանի Հանրապետությունը։ Այստեղ նստած մեր Թուրքիայի քույրերից եւ եղբայրներից շատերի համար դա նույնիսկ իրենց տատերի եւ պապերի հեռավոր ծննդավայրը չէ։ Ձեզանի շատերի համար պատմական հայրենիքը այն կորսված երկիրն է, որտեղ մնացել են պապենական տներն ու վանքերը, հարազատ բնահատկերն ու տեղական ավանդույթները, մեր շեներն ու շիրիմները։ Եվ ուրեմն ի՞նչ է մեր աշխարհի հայրենիս համար Հայաստանը։ Կարծում եմ, դա առաջին հերթին մեր ինքնության պահպանման խարիսն է եւ մեր ազգային ոգու շաղախը։ Դա հայի տեսակի փարոսն է, փոթորկված մեր աշխարհում։ Կարծում եմ, դրա ապացույցն է նաև այն, որ Հայաստան ժամանող ամեն սփյուռքահայ, իսկ հատկապես եւ առաջին հերթին ամեն հայ երիտասարդ, անգամ արդեն լեզվին չտիրապետող, հայկական դպրոց չհաճախող երիտասարդ, խառ ամուսնությունից ծնված երիտասարդ, հեռանում է այստեղից մի նոր հայրենիք գտած եւ սիրված հայրական օջախից հեռացող պանդուխտի թաղիծով։ Ինչպես վերաբերել Հայաստանին, որպես ծնողի, որը մեզ զավակների սուղորթողն է եւ մինչեւ մեր հասունացումը հասնելու պահը մեզ խնամողը, թե որպես զավակի, ում հանդեպ մենք բոլորս ունենք պարտավորություն կայունացնելու, կրթելու եւ մեծ կյանք ուղղորդելու։
Անշուշտ մեր ազգի հազարամյա պատմությունը մեզ հիրավի դարձնում է հայորդի, այսինքն պահում է զավակի կարգավիճակում, բայց մեր նորօրյա պետականության երիտասարդ տարիքը, դրա շուրջ ձևավորված անբարենպաստ տիրողությունները, տնտեսական սոցիալական բարդությունները, հասարակական կյանքի ալեկոծումները թելադրում են մեզ վերաբերել Հայաստանի Հանրապետությանը որպես զավակի, որի ինքնուրույն երթի համար բոլորս Հայաստանում, Արցախում և Սփյուռքում չափազանց շատ անելիքներ ունենք։ Եվ այդ անելիքների առանցքում կրկնվեմ ցավոք կամ բարեբախտաբար մնում է ֆիզիկական անվտանգության համար պայքար պատրաստ լինելու հրամայական, արդյունքի վրա կենտրոնացած լինելու, անհրաժեշտ միջոցներ, գիտելիքներ և հմտություններ ունենալու, մեր վարոդը միշտ չոր պահելու, բայց դրան զուգահեռ մեր ազգային ոգին և ինքնությունը ամրապնդելու հրամայականը։ Եթե մենք չհաղթահարենք մեծ կայսրությունների մաս լինելու դարավոր մեր փորձով ձևավորված այն մտայնությունը, որ մեզ պետք է պաշտպանի ուրիշ որևէ մեկը, եթե չհաղթահարենք այն խապկանքը, որ մեր տարածաշրջանում մեծ և հզոր ուժերի շահերի հավասարակշռության միջոցով ապահովելու է մեր անհոգ զգոյությունը, եթե անվիճելի իրականություն չհամարենք այն փաստը, որ հայրենիքի համար պետք է կռվել և պատրաստ լինել ամեն զրկանքի, մենք մի օր անպայման պարտվելու ենք։ Մենք կարող է հաղթենք մարտի դաշտում և պարտվենք տնտեսության մեջ։ Կարող է հաղթենք տնտեսական առումով և կորցնենք մեր առանցքային սկզբունքները և առաջնորդող մեր գաղափարները։ Մենք կարող ենք ունենալ տարբեր հաղթանակներ և կորուստներ, բայց եթե դրանք միասնական չլինեն, դրանք յուրաքանչյուրը լինելու են բյուրոսյան հաղթանակ, որի դրված արդյունքը անհամաչափ է դրա վրա դրված ջանքի հետ։ Ուրեմն մեր ժամանակը մեկն է՝ ամենից առաջ և ամենից վեր հոգ ստանել մեր զավակի, Հայաստանի Հանրապետության ֆիզիկական անվտանգության, պաշտպանական ամրապնդման, պայքարի գաղափարական և սկզբունքային առանցքի ամրացման համար։ Այդպիսի անվտանգության առանցքն է հանդիսանում հայոց բանակը, մեր անկախության և պետականության ամենամեծ և ամենաարժանի ծնունդը, մեր հպարտությունն ու մեր պաշտպանը, հայոց հերոսների առյամբ շահակված հենասյունը։ Չինաստանում շուրջ 600 քաղաքացուց մեկը ծառայում է զինված ուժերում, Միացյալ Նահանգներում այդ թիվը մոտավորապես 450-ից մեկն է, Ռուսաստանի Դաշնությունում 150-ից մեկը, Հայաստանի Պարագայում յուրաքանչյուր 40-րդ քաղաքացի զինված ուժերի ծառայող է։ Մենք արշունջ աշխարհի ամենամեծ թվով զինծառայող ունեցող երկրներից մեկն ենք։ Մենք առաջիններից ենք աշխարհում պայեստազորի մեջ ընդգրկված մեր քաղաքացիների տոկոսային հարաբերակցությամբ և երևի թե առաջինը նրանցից մարտական հերթապահության բարդ ուղին անցածների թվով։ Հենց այս իրողությունն է, որ մեզ արդեն թվային առումով գոնե դարձնում է ազգ բանակ, յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր քաղաքացի այս կամ այն կերպ առնչվում է զինվորական ծառայության խնդիրներին։ Բայց 21-րդ դարում դա բավարար չէ, քանի որ այս դարը որակի գաղափարի արդյունավետության դար է։ Այդ հանգամանքներն են պայմանավորում բանակի մարդունակության աստիճանը, և ազգ բանակ հայեցակարգը հենց դրա մասին է։ Մեր բանակի հանդեպ աշխարհասփյուռ հայության խորը հարգանքի և վստահության, բանակում ծառայության նկատմամբ լրջագույն վերաբերմունքի, այդ ծառայության ընթացքում մարմնով և ոգով կոփվելու անհրաժեշտության, երկրի պաշտպանական համակարգում սեփական տեղը ճիշտ նախորոշելու, ռազմական գիտության և արտադրության հնարավորությունների ընդլայնման, հայրենիքի պաշտպանի նկատմամբ հասարակական ճիշտ վերաբերմունքի ձևավորման, հաշմանդամ զինծառայողի և զոհվածի ընտանիքի կողքին ազգովին կանգնելու, սահմանամերձ, իսկ ավելի ճիշտ կլինի ասել սահմանապահ համայնքներին ամրապնդման ուժ տալու մասին է այս գաղափարախոսությունը։ Այդ համազգային միասնության մեջ բացառիկ դերակատարում ունի հայոց Սփյուռքը։ Ես չեմ ցանկանում այսօր առանձնացնել և շեշտադրել առանձին սփյուռքահայ կառույցներին և անհատներին, որոնք մեծ դերակատարում են ունեցել և շարունակում են ունենալ մեր բանակաշինության գործում, նրանք իրոք շատ են։ Եվ փորձելով թվարկել նրանց անպայման գոնե մի մասին դուրս կթողնեմ, իսկ դա անընդունելի և անթույլատրելի կլինի։ Խոնարհում և երախտագիտություն բոլորին, ովքեր գիտակցեցին մեր բանակի դերն ու նշանակությունը, և բոլոր այս տարիներին համեստորեն և առանց որևէ ակնկալիքի զորակոչվեցին բանակի ստեղծման և ամրապնդման վեր գործին։ Ազգ բանակ հայեցակարգը հիմք դարձավ պաշտպանական քաղաքականության լրջագույն խորքային վերանայման համար։ Այսօր ես հակիրճ կներկայացնեմ այն ուղղությունները, որոնցով այդ բարեփոխումները ներդրվում են մեր զինված ուժերում, և այն ծրագրերը, որոնք արտացոլում են այդ նոր քաղաքական մոտեցումների էություն։ Եվ այսպես ազգ բանակ հայեցակարգի քաղաքականության 5 հիմնական ուղղություններն են։ Առաջինը՝ զինվորական մասնագիտության արժևորում։ Երկրորդը՝ մարտական պատրաստության և պատրաստականության աստիճանի բարձրացում, այդ թվում սպառազինման և առաջնագծի կահավորման հարցերով։
Երրորդը՝ ռազմաարդյունաբերական համալիրի զարգացում։ Չորրորդը՝ ռազմաքաղաքական դիվանագիտության ուժեղացում։ Եվ հինգերորդը՝ արդարության և հանրային վստահության ամրապնդում։ Մի փոքր կանգ առնեմ այս հինգ ուղղությունների վրա և այն կոնկրետ ծրագրերի, որ այս տարվա ընթացքում իրագործվել են և այսօր շարունակում են իրագործվել մեր զինված ուժերում։ Եվ այսպես զինվորական մասնագիտության արժևորում։ Ինչպես դուք լավ պատկերացնում եք, այսօր Հայաստանում բազմաթիվ մասնագիտությունների թվում քիչ կան մասնագիտություններ, որոնք նույնչափ պահանջված են, որքան որակյալ սպայական, ենթասպայական կադրերը, հմուտ զինվորականները։ Այսօր իրականում աշխատանքի շուկայում Հայաստանի զինված ուժերը առաջարկում են բավականին մրցակցային պայմաններ այն քաղաքացիների համար, ովքեր ընտրում են այս մասնագիտությունը։ Մենք առաջարկում ենք որակյալ, անվճար կրթություն, ապահով աշխատատեղ, մասնագիտական առաջընթացի հստակ հնարավորություններ։ Իհարկե, հասկանալի է, որ դա շատ վտանգավոր և շատ պատասխանատու մասնագիտություն է, բայց դրան զուգահեռ դա ամենականխատեսելի մասնագիտական աճի ճանապարհ առաջարկող այսօր մասնագիտությունն է մեր մեջ։ Եվ այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ սպայական մասնագիտության նկատմամբ հասարակությունում դեռևս պահպանվում են որոշակի հարցականներ։ Մենք տեսնում ենք հասարակության անվերապահ սերը զինվորի նկատմամբ, ծնողական սերը զինվորի նկատմամբ, և չենք տեսնում դրան համաչափ վերաբերմունքը, հարգանքը հրամանատարի և սպայի նկատմամբ։ Ուրեմն մենք կարիք ունենք բարելավելու մեր ռազմական կրթության որակը, շարունակաբար ներգրավելու դեպի սպայական մասնագիտություն մեր լավագույն ամենակարող ուժերին և հնարավորություն տալու նրանց կայանալու որպես մասնագետ, առաջ շարժվելու և իրենց ծառայությունը բերելու հայրենիքին։ Այս ուղղությամբ մենք մի քանի, կարծում եմ, կարևոր քայլ ենք ձեռնարկել և առաջիկայում ևս մտադիր ենք ձեռնարկել։ Օրեր առաջ Դիլիջանում բացվեց նոր շենքային պայմաններում Մոնտե Մելքոնյան ռազմամարզական վարժարանը։ Դա մեր զինված ուժերի ավագ դպրոցն է։ Ավագ դպրոցի տղաները 10-11-12-րդ դասարանի կրթությունը կարողանում են ստանալ այդ դպրոցում։ Այդ վարժարանը ավանդույթներ ունեցող վարժարան է։ Տասնամյակներ այն գործում էր Երևանում և բավականին լավ մասնագետներ էր պատրաստում, բայց շենքային պայմանները ուղղակի անհամաչափ էին դրված խնդրին և բացարձակ չէին համապատասխանում այսօր Հայաստանում ձևավորվող կրթական միջավայրին, երբ մենք ամեն օր բացում ենք նոր, բավականին լավ կահավորված և մեծ հնարավորություններ տրվող կրթօջախներ։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի կառավարությունը, Հանրապետության նախագահը ողջունեցին այն գաղափարը, որ Դիլիջանում կառուցված ուսումնական կենտրոնը, որը ի սկզբանե կառուցվում էր որպես պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոն, փոխանցվի զինված ուժերին։ Եվ պետք է ձեզ ասեմ, որ այսօր մենք ունենք Դիլիջանում լավագույն պայմաններում գործող ռազմամարզական վարժարան։ Օրեր անց, երբ մենք նշելու ենք մեր ազգային հերոս Մոնթեի Հոբելյանը 60-ամյակը, նոյեմբերի 25-ին, ես կարծում եմ, որ մենք առիթ կունենանք վարժանի տարածքում մեծ միջոցառում նաև կազմակերպելու բոլոր հետաքրքրվողների համար այդ վարժանի դռները բացելու նպատակով։ Ձեզանից նրանք, ովքեր լինելու են երկրում և ցանկություն կունենան այս շաբաթվա վերջին այցելել վարժան, մենք անպայման կկազմակերպենք այնտեղ բաց դռների օր, որպեսզի դուք նաև տեղում կարողանաք տեսնել, թե ինչպիսի պայմաններում են այսօր սովորում մեր ռազմական դպրոցի սաները։ Եվ արդյունքը արդեն անմիջապես առաջի տարում իրեն ցույց տվեց, որովհետև մենք առաջի անգամ պատմության մեջ ունեցանք մրցակցային ընդունելություն 3 թեկնածու 1 տեղի համար։ Վստահ եմ, որ հաջորդ տարի մենք ունենալու ենք ավելի տպավորիչ դիմորդների քանակ, որովհետև այդ դպրոցը այսօրվա իր մանկավարժական կազմով, ֆիզիկական պայմաններով, գիտական պայմաններով իրոք լավագույնն է Հայաստանում, այնպես ինչպես դա պետք է լիներ։ Հիմա մենք ունենք հաջորդ խնդիրը, մենք պետք է դրան համապատասխանեցնենք մեր ռազմական համալսարանների կրթական պայմանները, որովհետև մենք ունենք երկու ռազմական համալսարան, մեկը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը, մեկը Մարշալ Արմենակ Խանֆերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանը, և իհարկե ունենք Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանը, որը հետազոտական գործառույթ է կատարում և որի պայմանները շենքային բավականին լավն են, հնարավորություն են տալիս այդպիսի աշխատանք կատարելու, բայց մենք ունենք երկու ռուհ, որտեղ պատրաստում են կուրսանտներ և որոնք կարիք ունեն ամենաարդիական պայմանների։ Այսօր մենք արդեն սկսել ենք աշխատանքը մի շարք Սփյուռքյան նաև կառույցների հետ, գտնելու հնարավորություն այդ շենքի պայմանները համապատասխանեցնել 21-րդ դարի կարիքներին և ստեղծել այնտեղ թե կեցության, թե ուսման այնպիսի հնարավորություններ, որ իրոք լավագույն ուսանողները ձգտեն, ընդունվեն և սովորեն այդ ռազմաուսումնական հաստատությունում։
Մենք կարևորում ենք շատ մեր կուրսանտների ինտեգրումը այլ ուսումնական հաստատությունների ուսանողների հետ, որովհետև տեսեք, մենք ասում ենք, մենք ազգ բանակ ենք, մենք ասում ենք, որ մեր մոտ բանակն ամենուր է եւ յուրաքանչյուր ընտանիքում է, բայց իրականում ստացվում է այնպես, որ կուրսանտական ուղին ընտրած երիտասարդը անմիջապես կտրում է կապը հասարակության մնացած հատվածի հետ, եւ եթե մնացած բուերի ուսանողները իրար հետ ունեն շփում, ունեն իրար հետ սովորելու հնարավորություն, ապա ռուհերի ուսանողները մի ձև առանձնացված են։ Հիմա մենք մի շարք ծրագրերով փորձում ենք ինտեգրել նրանց ուսումնական այլ հաստատություններում, օրինակ օտար լեզուների ուսուցումը կազմակերպել քաղաքացիական բուհերից մեկում։ Թումո կենտրոնի հետ այժմ խոսում ենք, որպեսզի իրենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ուսուցումը տեղափոխվի այդ գերժամանակակից հարթակ եւ իրենք կարողանան օգտվել այն նույն հնարավորություններից, որ ուսանողները այլ բուհերի եւ երիտասարդները Հայաստանի ունեն։ Եվս մի ծրագիր, որը ես լայն քննարկման դրեցի եւ առաջիկա օրերին ազգային ժողովում ընդունելու ենք համապատասխան օրենսդրական փոփոխություններ դրա իրագործման համար, դա պատիվ ունեմ ծրագիրն է, որի շնորհիվ տակտիկական ուղակի կրտսեր սպայական անձնակազմի մեջ մենք ընդգրկելու ենք կարճատև ծառայությամբ, 3 տարվա ծառայությամբ քաղաքացիական բուհերի ուսանողների, շրջանավարտների, որոնք ավարտելու են բակալավրատուրան ամենատարբեր մասնագիտություններով, դրան զուգահեռ ստանալու են սպայի համար անհրաժեշտ հմտություններ եւ գիտելիքներ, եւ 3 տարի իրենց ծառայությունը անց են կացնելու ոչ թե շարքային կազմում, ինչպես սահմանադրությամբ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է իր մասնակցությունը բերել երկրի պաշտպանությանը, այլ այդ մասնակցությունը բերելու են սպայի կարգավիճակով ծառայելով մեր զինված ուժերում։ Վստահ եմ, որ դա եւս ինտեգրման եւ երկխոսության շատ ակտիվ գործընթաց կբացի։ Մենք նաեւ կարևորում ենք չափազանց դպրոցներում հայրենասիրական դաստիարակության խնդիրները, եւ ապրիլ ամսին այս նույն շենքում մարզաամերիկային համալիրում անցկացրեցինք մի մեծ խորհրդաժողով, որը նվիրված էր դպրոցներում ռազմական եւ հայրենասիրական դաստիարակության խնդիրներին։ Մենք այժմ վերանայում ենք նախնական զինվորական պատրաստության դասագրքերի որակը եւ աշխատանք ենք կատարում համահայկական դպրոցական ռազմամարզական խաղերի կազմակերպման ուղղությամբ, եւ ակնկալում ենք, որ արդեն հոկտեմբեր ամսին դպրոցներում, իսկ այնուհետև մարզային մակարդակում եւ Գարնանը համապետական մակարդակում կանցնի այդպիսի մի խաղ, որը հնարավորություն կտա երիտասարդներին ցույց տալ իրենց գիտելիքները եւ հմտությունները։ Մենք նաեւ կարծում ենք, որ եթե մեր մոտ ժամկետային զինվորական ծառայությունը ենթադրում է պարտադիր ծառայություն զինված ուժերում, ուրեմն շարքային կազմի զինվորները, որոնք անցնում են երկամյա ծառայություն մեր զինված ուժերում, պետք է այդ ծառայության ընթացքում լրացուցիչ կրթության հնարավորություն ունենան։ Եվ այսօր արդեն մենք սկսել ենք պիլոտային ծրագիրը եւ Դիլիջան քաղաքում եւ Ստեփանակերտ քաղաքում այնտեղ գտնվող զորամասերի շարքային կազմի զինվորների մի խումբ անցնում են համակարգչային ուսուցում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Թումո կենտրոնի հետ համատեղ, այդ քաղաքներում կան Թումո կենտրոններ, եւ դա բավականին լավ արդյունք եւ հնարավորություններ է տալիս։ Այժմ մենք Թումո կենտրոնի հետ եւ Սեմ Սիմոնյանի հետ պայմանավորվել ենք, որ խոշոր զորամասերում, որտեղ 1000-ից ավել զին ծառայող կա ժամկետային, մենք բացելու ենք Թումո բանակ կենտրոններ անմիջապես զորամասի մեջ, որպեսզի բոլոր զին ծառայողները կարողանան համակարգչային գիտելիքներ ստանան, եւ մեր ակնկալիքն է, որ մի քանի տարի հետո զինված ուժերից զորացրվող որևէ երիտասարդ պետք է համակարգչային գիտելիքների նկատմամբ անտառաճանաչ չլինի առնվազն, իսկ նրանք, ովքեր ունեն նաև ջիխ եւ կարողություն, կարողանան գոնե էլեմենտար մակարդակի ծրագրավորում իրականացնեն, եւ այդ ծրագրավորումով կարողանան վաստակեն իրենց օրվահացը զին ծառայությունն ավարտելուց հետո։ Այս առաջարկը բաց է եւ չի սահմանափակվում միայն Թումո կենտրոնով, բոլոր նրանք, ովքեր կարող են այդ ուղղությամբ եւս ծրագրեր առաջարկել, մենք շատ շահագրգռված կլինենք, որպեսզի տարբեր ուսուցման ծրագրեր, այդ թվում արհեստագործական, ամենատարբեր ծրագրերը մտնեն զորամաս, դա եւ զորամասում միջավայրի ձևավորման եւ կրթական նոր հնարավորությունների ստեղծման փայլուն տարբերակ է։ Առիթը օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել այստեղ ներկա պարոն Յաղուբյանին, Պերչին Սեդրակյան, Հայ բարեգործական ընդհանուր միությանը, որովհետեւ շատ կարճ այսպիսի խնդրանքով իմ կողմից մենք մի շատ կարևոր ծրագիր իրականացրեցինք, եւ Հայ բարեգործական ընդհանուր միությունը Հայաստան առաքեց ուղղակի ռեկորդային 2 շաբաթվա ընթացքում 1000 էլեկտրոնային գիրք, եւ այս տարի մեր բոլոր կուրսանտները, ռուհերի, նաեւ Մոնտեմելքոնյանի սաները դպրոցի, եւ բոլոր սպաները, ովքեր առաջին սպայական կոչումն էին ստանում, ստացան անհատական
էլեկտրոնային գրադարան։ Յուրաքանչյուր այդպիսի գրքի մեջ մենք ներբեռնեցինք մոտավորապես 500 անվանում գիրք, օրենքներ, մասնագիտական գրականություն, գեղարվեստական գրականություն եւ յուրաքանչյուր սպա եւ ապագա սպա փաստորեն ստացավ շատ մեծ հնարավորություն ընթերցելու եւ նաեւ ինքնա ուսուցմամբ զբաղվելու ազատ ժամանակ։ Կարծում եմ դա շատ կարեւոր է, շնորհակալություն Վազգեն շատ արագարձականքի համար։ Մենք շատ մեծ ուշադրություն ենք այսօր դարձնում նաեւ այս առաջի բաղադրիչի շրջանակներում այն հարցերին, որտեղ բանակը կարող է հասարակության համար լրացուցիչ ծառայությունների կամ լրացուցիչ հնարավորությունների դուր բացի։ Եվ առաջի կարևոր ուղղությունը այս առումով սահմանամերձ համայնքներն են։ Մենք ձևավորել ենք միջգերատեսչական հանձնաժողով, որը գլխավորում եմ ես և իմ գործընկերների հետ միասին, մենք փորձում ենք յուրաքանչյուր սահմանամերձ համայնքի համար գնահատել առկա խնդիրները, առաջկա լուծման ծրագրերը և այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Այստեղ դրված են և մեր տաղավարում դրված է համապատասխան տպագրված գիրք, եթե կարելի է ես ցույց տամ։ Հանձնաժողովի առաջի ամսվա, առաջի երկու ամսվա աշխատանքի արդյունքն է և յուրաքանչյուր համայնք այստեղ ներկայացված է իր անձնագրով, ինչ խնդիրներ ունի, որ խնդիրներն են լուծված, որ խնդիրներն են առաջնահերթ, սկսած խմելու ջրից միտեղ, միտեղ ուղղակի անվտանգության պատնեշ կառուցելը, միտեղ լրացուցիչ ինչ-որ կրթական հնարավորությունները, տնտեսական և այլն։ Մենք նաև հիմա փորձում ենք մեր մատակարարներին, զինված ուժերի ուղղորդել դեպի սահմանամերձ համայնքներում իրենց արտադրությունը կազմակերպելը, որովհետև շատ մեծ արտոնություններ կան տնտեսական և կարծում ենք, որ դա կարող է փոխադարձ շատ հետաքրքիր լինի։ Մի այլ այդպիսի օրինակ, երբ բանակը պետք է փորձի հասարակության օգտակար լինի, դա մեր զինվորական հոսպիտալների հնարավորությունների օգտագործումն է քաղաքացիական բնակության համար։ Որպես մարտական խնդիր ունեցող երկիր, մենք ունենք բավականին լայն ցանց հոսպիտալների ողջ երկրով, մարզերում և շատ տեղերում մեր հոսպիտալները շատ ավելի հագեցած են և շատ ավելի կարող են մարդկային ռեսուրսների առումով, քան տեղական մարզային հիվանդանոցները։ Եվ այժմ մենք մի աշխատանքային խումբ ենք ձևավորել առողջապահության նախարարության հետ և առնվազն երեք տեղ՝ Սիսիանում, Սյունիքի մարզում, Վարդենիսում, Գեղարքունիքի մարզում և Բերդում, Տավուշի մարզում մեր զինվորական հոսպիտալը քաղաքացիական հիվանդանոցի հետ միավորելու ճանապարհով են գնում, որպեսզի ավելի հեշտ կարողանանք ծառայություններ մատուցել տեղի բնակությանը։ Մենք նաև մեծ խնդիր ունենք մեր կենտրոնական զինվորական հոսպիտալը համապատասխանեցնելու արդի պահանջներին։ Մենք ունենք լավագույն մասնագետները, իրականում այսօր մեր զինվորական հոսպիտալը ունի լավագույն վերակենդանացման բաժամունքը Հայաստանում, մենք ունենք լավագույն վիրաբուժական հնարավորություններ այնտեղ և շենքային պայմանները բացարձակ չեն համապատասխանում նրան, թե ինչ է կատարվում մեր մոտ բժշկության և առողջապահության ոլորտում քաղաքացիական սեկտորում։ Հետևաբար մեր կենտրոնական զինվորական հոսպիտալը պետք է սկսի համապատասխանել այդ պայմաններին։ Այժմ մենք աշխատում ենք մի շարք երկրների կառավարությունների հետ, քննարկում ենք նաև պոտենցիալ հնարավոր մեր դոնոր կառույցների հետ, որպեսզի կարողանանք կառուցել նոր ժամանակակից պայմաններին համապատասխանող զինվորական հոսպիտալ։ Մենք հիմա մի ծրագիր ենք անում, որով պետք է փորձենք հագեցնենք ուշ հիմնարկները ժամանակակից համապատասխան սարքավորումներով։ Մենք հատուկ ուշադրության կենտրոնում ենք պահում զոհված զինծառայողների ընտանիքները և հաշմանդամ զինծառայողներին իրենց խնդիրներով։ Դուք գիտեք, որ առաջին նախաձեռնություններից, որ ես առաջ քաշեցի, ստանձնելով պաշտպանության նախարարի պաշտոնը, դա հատուկ հիմնադրամի ստեղծումն էր, որը ժողովրդի մեջ ստացավ 1000 դրամների հիմնադրամ անվանումը։ Ես դրանից բացարձակ չեմ նեղվում, որովհետև գլխավորը, որ դա իրականացավ և այսօր դա Հայաստանում գործող ամենաթափանցիկ հիմնադրամն է։ 1000+ KTM կայքեջով ձեզանից յուրաքանչյուրը կարող է տեսնել հատ-հատ թե կամավոր, թե պարտադիր կատարած բոլոր նվիրաբերությունները և անվանական այն ընտանիքները, որոնք ստանում են օգնություն այդ հիմնադրամից։ Իսկ այդ հիմնադրամը տալիս է իրոք միջազգային չափանիշներին համապատասխանող փոխհատուցման ծրագիր զոհվածներին և հաշմանդամություն ստացած զինծառայողներին։ Սպայի պարագայում, զոհված սպայի պարագայում իր ընտանիքը ստանում է ընդհանուր առմամբ մոտ 170,000 ամերիկյան դոլարին համարժեք փոխհատուցում։ Իհարկե դա որևէ ձև չի վերադարձնում կորստի ցավը, բայց հասկանում ենք, որ դա նաև սոցիալական մի շարք խնդիրներ լուծելու միակ և արդարացված ճանապարհն է։ Ես ուզում եմ առիթը օգտագործելով շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր այդ հիմնադրամին կատարում են
կամավոր նվիրաբերություններ, գիտեք, որ Հայաստանի քաղաքացիները պարտադիր վճար են կատարում իրենց ամսական աշխատավարձից, բայց չեմ կարող չնշել այստեղ դահլիճում նստած պարոն Եզեկուլյանին, ով առանց որևէ մեկին ասելու, ես պատահական կայքեջում տեսա 15,000 ամերիկյան դոլարին համարժեք գումարեր նվիրաբերել հիմնադրամին, ինչպես նաև պարոն Անմահունին Կիպրոսից, որը իմ այցելության ժամանակ տարիքով շատ մեծ մարդ, իր հավաքած միջոցներից 10,000 ամերիկյան դոլար նվիրաբերեց այդ հիմնադրամին։ Դա շատ կարևոր, բարոյական և հոգևոր աջակցություն է հիմնադրամին և մեր ծրագրերին։ Երկրորդ կարևոր ուղղությունը դա սպառազինման, մարտական պատրաստության և առաջնագծի կահավորման հարցերն են։ Գիտեք, որ մենք շատ մեծ առաջնագիծ ունենք և ապրիլյան դեպքերից հետո ամենամեծ փոփոխությունը, որ տեղի է ունեցել վերջի տարվա ընթացքում, առաջնագիծը որակապես փոխվել է ինժեներական սարքավորումների և հատկապես դիտարկման, տեսադիտարկման սարքերի ներդրման տեսակետից։ Դա նշանակում է, որ մեր տղաների ծառայությունը մի քիչ ավելի անվտանգ է։ Մենք կարիք ունենք և շարունակում ենք սպառազինման բավականին ինտենսիվ ծրագրի, դուք գիտեք, որ Ադրբեջանը ընտրել է մրցավազքի ճանապարհ սպառազինության, քանակին քանակ հակադրել է, երբեք մեր ճանապարհը չի եղել, և դա ոչ այնքան և ոչ միայն ռեսուրսների հարց է, որքան խոհեմության։ Մենք այսօր բավականին ադեկվատ միջոցներով ենք սպառազինված արձագանքելու և պատասխանելու և պաշտպանությունը կազմակերպելու համար, բայց ռազմական տեխնիկան և ռազմական գիտությունը այնքան արագ են զարգանում, որ ցանկացած բան, որ դու տեղադրում ես, արդեն ամիսներ անց մի քիչ հնացած է, դրա ավելի արդիականը կա, դրա հակաթույնը կա, որին դու պետք է ևս հակաթույն մտածես։ Հետևաբար մենք այստեղ ունենք և խորհրդատվության և աջակցության կարիք, պետք է ասեմ, որ շատ մեծ դեր են խաղում այս ծրագրերում մեր հայրենակիցները աշխարհի ամենատարբեր երկրներից, պետք է ասեմ, որ իրենց նվիրաբերություններով մենք իրոք շատ մեծ աշխատանք ենք կարողանում կատարենք այս ուղղությամբ։ Մենք նաև մեծ կարևորություն ենք դարձնում իրային և պարենային ապահովման խնդիրներին, որովհետև համարում ենք, որ մեր զինծառայողները պետք է առավելագույն հարմարավետ պայմաններ ունենան և ապահոված լինեն անհրաժեշտ ամեն ինչով։ Այժմ մի քանի ծրագիր է ընթացքում, գիտեք, որ մի ծրագիր եմ հայտարարել, որի վրա այժմ շատ ինտենսիվ աշխատում ենք, դա հայկական բանակային կոշիկը միջազգային ճանաչված բրենդ դարձնելու գաղափարն է։ Մենք ավանդաբար ունեցել ենք կոշկակարության լավ ավանդույթներ, մեծ համբավ, որևէ պատճառ չկա, թե ինչի զինված ուժերը, որ մեծ պատվիրատու է կոշիկի, չի կարող դառնալ նաև յուրահատուկ բրենդի մշակման և ներդրման համար։ Պետք է ասեմ, որ Ռուսաստանում բավականին հայեր կան, որ ներգրաված են կոշիկի արտադրության մեջ, և արդեն այսօր ստացել ենք իրենցից որոշ հաստատումներ, այդ թվում նոր հոսքագծերի մատակարարման առումով, և կարծում եմ, որ մինչև ձմռան ավարտը արդեն կունենանք արտադրության առաջի ուրեմն փուլը։ Եղած կոշիկները բարելավել ենք, բայց դա դեռ բավարար չի, մենք ուզում ենք իրոք ունենալ լավագույնը և հայտնի դառնանք դրանով։ Երրորդ թեման շատ կարևոր, դա ռազմաարդյունաբերությունն է։ Տեսեք, այնպես է ստացվել, որ կյանքը պարտադրել է մեզ ունենալ մեծ բանակ, մեծ զինված ուժեր։ Դա նշանակում է, որ մենք կամանդատ պետք է բողոքենք, որ դա մեր համար անասելի մեծ բեռ է, և շարունակենք հանրային միջոցներ ծախսել դրա վրա, կամ պետք է հասկանանք, որ դա նաև հնարավորություն է։ Եվ եթե դա հնարավորություն է, ուրեմն առաջի հերթին դա հնարավորություն է ռազմական գիտության և ռազմական արդյունաբերության զարգացման տեսակետից։ Պետք է ասեմ, որ ռազմաարդյունաբերական պետական կոմիտեն, որ այսօր գլխավորում է շատ տաղանդավոր և նվիրված մի անձնավորություն, պարոն Դավիթ Փախչյանը, իրոք մեծ արդյունքներ է գրանցում, ակնառու առաջընթաց կա այդ ուղղությամբ, և ես կարծում եմ շատ մոտ է այն պահը, երբ մենք առաջի լուրջ արտահանումները կունենանք նաև դեպի արտերկրի շուկաներ։ Իհարկե առաջի հերթին մեր խնդիրը մեր զինված ուժեր ապահովելն է, այդ է մեր ուղղությունը, բայց ոլորտը այնպիսին է, որ եթե դու շարունակես արտադրել միայն քո համար, դու երբեք չես կարող լինել մրցակցային։ Առանձին նմուշի արտադրությունը երբեք չի կարող ապահովել տնտեսական այն պայմանները, որոնցում դա ավելի ձեռնատու կլինի, քան ներմուծումը, իսկ մենք փորձում ենք ամենտեղ արդյունավետությունը այնուամենայնիվ առաջնահերթ պահել։ Ուստի մեր համար կարևոր է, որ մեր մշակումները, մեր արտադրանքը նաև արտերկրի շուկաներ դուրս գա։ Ի վերջո, Հայաստանը ունեցել է ներուժ մեծ գիտական խորհրդային միությունում, երևի գիտեք, որ խորհրդային միության ռազմաարդյունաբերական համալիրում Հայաստանը ավանդաբար եղել է տեղեկատվական բաղադրիչի համակարգչային
եւ տեղեկատվական ապահովման, ոնց որ Բաղադրիչի մատակարարը ընդհանուր համակարգին, կարծում եմ, որ մենք կարող ենք դա արագ վերականգնել, եթե այդ ուղղությամբ ավելի հետևողական աշխատանք տանենք։ 4 ուղղությունը ռազմական դիվանագիտության ակտիվացումն է, պետք է ուղղակի ձեզ ընդհանուր առմամբ զեկուցեմ, որ այս ոչ ամբողջ 1 տարվա ընթացքում պաշտոնաբարման ունեցել են մի շարք այցեր, որոնք տալիս են իրենց արդյունքները և նոր հնարավորություններ են բացում։ Առաջին այդպիսի այցը եղել է մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստան, և ուզում եմ ձեզ ասել, որ անկախ են բոլոր ասեկոսներից, որ կան, անկախ են բոլոր քննարկումներից, որ դուք մամուլում տեսնում եք, Ռուսաստանը մեր համար շարունակում է մնալ շատ վստահելի և շատ ամուր դաշնակից պետություն։ Այն գնային առաջարկները, այն բաց հնարավորությունները, որ մենք ունենք Ռուսաստանի ռազմարդյունաբերական համալիրում, հնարավոր է միայն ամենաբարձր մակարդակի ռազմադաշնակցային հարաբերությունների պայմաններում, այսինքն ներքին շուկայի գներով, ռուսական բանակին մատակարարվող սպառազինության գներով մենք ուղիղ ձեռնարկությունների հետ կարողանում ենք պայմանագրեր կնքել և մատակարարել զենք զինամթերք։ Գումարեք դրան շատ շահավետ վարկային պայմաններ և նաև անհատույց աջակցություն, և դուք կհասկանաք, թե ինչ կարևոր դերակատարում ունի Ռուսաստանը մեր զինված ուժերի ապահովման և մարտական պատրաստության պահպանման հարցում։ Բայց դա չի նշանակում, որ մենք չունենք այլ կապեր։ Իմ երկրորդ այցելությունը ժամանակագրական առումով եղել է ավանդական մեր բարեկամ Հունաստան, որը առաջի օրվանից կայացման մեր զինված ուժերի բացառիկ դեր է խաղացել և մեծ ներդրում է ունեցել մեր բանակաշինության գործում։ Ես նաև եղել եմ մեր հարևան Վրաստանում և Իրանում, 2 երկրներ, որոնք մեր կապն են արտաքին աշխարհի հետ, և որտեղ ևս կան շատ հետաքրքիր համատեղ ծրագրեր։ Վերջերս եղել եմ Չինաստանում, որտեղ պաշտոնական այցի շրջանակներում քննարկել եմ և մեր ռազմադիվանագիտական կապերի ընդլայնման և ռազմատեխնիկական հնարավոր փոխգործակցության հարցերը։ Եղել եմ Բրյուսելում, գիտեք, որ մենք ունենք փոխգործակցություն ՆԱՏՕ-ի հետ, հատկապես խաղապահ գործողությունների շրջանակներում, այսօր 2 առաքելություն, որ իրականացնում է Հյուսիսատլանտյան դաշինքը, մեր խաղապահները այդ առաքելությունների մեջ են, դրանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից արտոնված առաքելություններ են, մեկը Աֆղանստանում, մյուսը Կոսովոյում, և նաև ՄԱԿ-ի խաղապահ ուժերի հետ իտալական հրամանատարության ներքո գտնվում ենք Լիբանանում, Լիբանանի հարավում, որտեղ ևս շատ կարևոր գործառույթներ են իրականացնում մեր խաղապահները։ Վերջի ուղղությունը, որի մասին ուզեմ կարճ ասել, դա զինված ուժերում արդարության և դեպի զինված ուժերը հանրային վստահության ամրապնդումն է։ Տեսեք, քանի որ զինված ուժերը այդքան առանցքային կառույց են մեր պետության և պետականության համար, քանի որ դրանք լուծում են մեր կենաց մահու խնդիրը, չափազանց կարևոր է, որ մեր ողջ հասարակությունը լիարժեք վստահի զինված ուժերին։ Իսկ դա ունի մի քանի բաղադրիչ։ Առաջինը դա կոռուպցիայի դեմ պայքարն է և զինված ուժերում արդյունավետության բարձրացումը, որի ուղղությամբ զգալի քայլեր այս ընթացքում արվել են, բայց դեռ շատ անելիքներ կան, և երկրորդը դա ընդհանուր բարեվարկությունն է։ Ես այսօր այստեղ ուզում եմ հայտարարել մի բան, որը դեռ հանրությանը մեր չեմ հայտարարել, բայց քննարկել եմ և իմ գործընկերների հետ կառավարությունում և Էթիկայի հանձնաժողովի հետ, գիտեք, որ մենք ունենք շատ կայացած արդեն կառույց Էթիկայի և հայտարարագրման եկամուտների, հա, կոռուպցիայի դեմ պայքարի համար։ Մենք նախատեսում ենք առաջիկայում օրենսդրական փոփոխություններ առաջարկել, որոնցում հայտարարագրերի մեջ պետական պաշտոնյաների անպայման նաև հայտարարագրվելու է հայտարարագրողի և իր ընտանիքի անդամների զինվորական ծառայության հետ փոխհարաբերությունների հարցը։ Եվ ոչ միայն ծառայել է, թե չի ծառայել, այլ նաև եթե ունի տարկետում կամ ազատում, իսկ եթե ծառայել է, կամ ընտիր կարողանալու է նաև նշել, եթե մարտական հերթապահություն իրականացնող զորամասում է ծառայությունը անցել։ Ես կարծում եմ, դա շատ կարևոր է հասարակության մեջ վստահությունը և նաև հաշվետվողականությունը բարձրացնելու տեսակետից։ Մենք ներդրել ենք մի ծրագիր, որը այս օրերին ընթացքում է, կոչվում է դիտակետ։ Այդ ծրագրի շրջանակներում յուրաքանչյուր զորացրվող զինվորի տուն, ամեն մեկի, ոչ թե ընտրովի, այլ յուրաքանչյուր զորացրված զինվորի տուն գնում է հատուկ վարժեցված մասնագետ, սոցիոլոգ, ոչ պաշտպանության նախարարությունից, մասնավոր սոցիոլոգիական ընկերությունից, և մոտ 60 հարցից բաղկացած հարցաթերթիկ է լրացնում ծառայության բոլոր ասպեկտներին վերաբերվող, սկսած պայմաններից կենցաղային, մինչև զինվորական ծառայությանը առնչվող հարցեր։
դա թույլ է տալում ես, շատ անանուն հարցում է, բայց զորամասի համարը ֆիքսվում է։ Եվ մենք կարողանալու ենք նոյեմբերի 1-ին ամբողջական պատկեր ունենալ, թե մեր որ զորամասում ինչ տիպի խնդիրներ կան, ինչ հարցեր կան լուծելու, ինչ բարդություններ կան, եւ կարծում եմ դա շատ արդյունավետ կառավարման գործիք է լինելու մեր ձեռքում։ Մենք ներդրել ենք թեժգից, որով ցանկացած զինծառայող ընտանիքի անդամ կարող է զանգահարել եւ իր մտահոգությունները կամ իր խնդիրները պատմել եւ իր հարցերը քննարկվում է իմ առաջին տեղակալի մոտ կա աշխատանքային խումբ, որը պարբերաբար յուրաքանչյուր շաբաթ հատ-հատ քննարկում է այդ հարցերը եւ փորձում է պատասխանել այդ հարցերի խնդիրներին։ Ես շատ ընդհանուր փորձեցի ներկայացնել, իհարկե կարող եմ շատ ավելի մանրամասն պատմել, բայց կարծում եմ այսքանը հերիք է, որպեսզի ժամանակ մնա նաև գործընկերների խոսքի համար։ Շնորհակալություն։